Պարոն Հարիկյան, կայացավ հանդիպումը քաղաքական ուժերի եւ վավերացրփազանի միջեւ, ինչ արդյունքներ գրանցեցիք եւ ինչ փակագծեր կարող եք բացել։ Պիտի արձանագրեմ, որ այստեղ գալուսանը չի փորձում էի պատկերացնել, թե արդյունք հնարավոր է մի անգամից 30-ից ավելի քաղաքական ուժերի կողմից համաձայնության գալ քաղաքական խորհուրդ ձևավորման մասին, ու չէի պատկերացնում, թե դա ինչպես է հնարավոր, որովհետև հարցը նույնիսկ տարակարծությունները չեն, այլ հարցը վերաբերում է նախ նպատակադրմանը, թե մենք, որ իմի ենք եկել աջակցելու ժողովրդի մի զգալի մասի հավանության արժանացել շարժմանը, որն է մեր դերակատարությունը դնել որպես քաղաքական խորհուրդ, քանի դեռ չեն բացված պակագծերը, ինչ է նշանակում ճշմարտության հավատարիմ լինել, ինչ է նշանակում քաղաքակրթական, հատկապես ինչ են նկատի ունենում սրբազան երբ ասում է արժեքների, այնպես որ այն ինչ այսօր տեղի ունեցավ ինձ համար սպասելի էր, այսինքն սա պարզապես հարձավ մի նախնական քննարկման փուլ։ Այսինքն քաղաքական խորհուրդ որպես այդպիսին ձևավորվելու ընդհանուր հարցը կարող ձևավորվել, որտեղ դա պետք է նախ պետք է ունենայինք ձևավորման կարգ, ընտրության, հավանության, ու քանի որ այդ ամենը հիմա առաջարկվեց նախագծեր ներկայացնել, կարծում եմ, որ հաջորդ փուլում դա ավելի նպատակասլաց կարելի է կյանքի կոչել, չնայած մյուս կողմից մի ուրիշ խնդիր ընկա։ Խոսքը վերաբերում է շարժմանը, եթե շարժման մասին է խոսքը, շարժումը պիտի արագ գործի, շարժումը իսկ այս գործելաոճը մի քիչ կարող է կասեցնող լինել, դանդաղեցնող, որը շահեկան չի լինի։ Շնորհակալ եմ շատ։